Մեր երկրում արդեն գործում է ազդարարման համակարգի մասին օրենքը։ Կգործի նաև միասնական ազդարարման էլեկտրոնային հարթակը։ Այն անձիկ, ովքեր կունենան որևէ տեղեկություն կոռուպցիոն հանցագործության մասին, կկարողանան մուտք գործել համապատասխան էլեկտրոնային հարթակ եւ հաղորդագրություն ներկայացնել նաեւ անանուն։ Քաղաքակիրթ երկրներում, բոլոր երկրներում ներդրված են ազդարարման համակարգեր եւ այդ տեսակետից ինքը ունի շատ կարեւոր նշանակություն, քանի որ ազդարարման համակարգը ինքը ապահովում է հասարակության ներգրավվածությունը կոռուպցիայի դեմ պայքարի գործում եւ բարձրացնում է կոռուպցիոն գործերի քննության արդյունավետությունը։ Հայկ Մովսիսյանը նշում է, որ ազդարարների կամ տեղեկություն հայտնող անձանց պաշտպանությունը կարևոր երաշխիք է կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարում։ Հաղորդում տված անձի ինքնությունը պետք է գաղտնի պահվի, ինչն իրականացվելու է ազդարարի IP հասցեի գաղտնագրմամբ։ Կառավարության որոշմամբ սահմանվել են պաշտպանության միջոցների տրամադրման ընթացակարգերը։ Ազդարարը պաշտպանվում է այն առումով, որ նրա նկատմամբ չի կարող կիրառվել կարգապահական տուժ, ազդարարը չի կարող արհեստականորեն ուրեմն ծառաբեռնվել, նրա նկատմամբ պաշտոնի իջեցում, այլ արհեստական խոչընդոտներ, չգիտեմ, հաստիքի կրճատում եւ այլն չի կարող տեղի ունենալ։ Գլխավոր դատախազությունն անմիջականորեն ներգրաված է լինելու հանցագործությունների մասին հաշվառմանն ու քննարկմանը։ Եթե գալիս է կոռուպցիոն հանցագործության մասին որևէ հաղորդում, դատախազությունը պարտավոր է սահմանված կարգով քննարկել, եւ եթե այդ հաղորդումը վերաբերում է կոնկրետ պաշտոնատար անձի եւ ուրեմն կան կոնկրետ տվյալներ, որոնք օբյեկտիվորեն եւ ողջամտորեն հնարավոր է ստուգել, դատախազությունը պարտավոր է այդպիսի հաղորդումները վերահասցեագրել համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնող մարմիններին։ Էլեկտրոնային հարթակը վարելու է արդարադատության նախարարությունը, իսկ դատախազության կողմից կնշանակվեն պաշտոնատար անձիկ, որոնք պատասխանատու կլինեն ողջ գործընթացի եւ հաղորդումների քննարկման համար։ Հետադարձ կապի առումով նշեմ, որ ցանկացած դեպքում այդ հետադարձ կապը պահպանվելու է, այսինքն դատախազությունը հնարավորություն է ունենալու հետադարձ կապի միջոցով շփվելու այդ անձի հետ, հաղորդում ներկայացած անձի հետ, առանց բացահայտելու այդ անձի ինքնությունը, որպեսզի իր ներկայացրած հաղորդման ուրեմն առնչությամբ հայթայթի այնպիսի տեղեկություններ, որոնք հետագայում կարող են վարույթ հարուցելու կամ օպերատիվ հետախուզական միջոցառումներով այս ամեն ինչը ստուգելու հիմք հանդիսանալ։